Հապկի մասով տվյակ եք, որ Հայաստան ըստ էության սառեցրել է իր մասնակցությունը, նոր զարգացումներ այստեղ մեծ հաշվով չկան 23 թվականի մասով։ Ընդհանուր առմամբ 23 թվականին Հայաստանը ունեցել է դիվանագիտական հարաբերություններ 102 պետության հետ։ Նա նաև բացի Սաուդյան Արաբիայից 23 թվականին մենք դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատել Բոտսվանայի եւ Տրինիդադ եւ Տոբագոյի հետ։ Մենք ընդլայնել ենք մեր ներկայացվածությունը օտարերկրապետություններում, դիվանագիտական ներկայացուցիչներ ենք հիմնել մի շարք տեղեր, Ուրուգվայում օրինակ դեսպանություն, եւ օրերս արդեն անցած թե նախանցած օրը նաեւ մեր դեսպանը նշանակվեց նախագահի կողմից, եւ նաեւ Լյուքսեմբուրգում դիվանագիտական գրասենյակ ենք բացել Բելգիայի դեսպանության ներքո, հավատարմագրել ենք 2 նոր ոչ ռեզիդենտ դեսպան՝ Վենեսուելա, Հունգարիա։ Ընդհանուր առմամբ մենք լավ կանձադառնամ նաև 2024 թվականին ընթացքի մեջ գտնվող եւ ակնկալվող զարգացումներին, գուցե հետաքրքրի տեղյակ եք, որ արդեն ընդունվել են կառավարության որոշումներ Թավրիզում Հայաստանի գլխավոր հպատակություն բացելու, Կիպրոսում դեսպանություն հիմնադրելու եւ Սերբիայում դիվանագիտական գրասենյակ բացելու վերաբերյալ, եւ տարվում են աշխատանքներ այս ուղղությամբ։ Երևի ճիշտ կլինի կանխատեսել, որ նշվածներից Սերբիայում մեր գրասենյակ առաջինը կսկսի գործել, նաև կարևոր քայլ Հունգարիայի ուղությամբ, մենք եւ Հունգարիան պայմանավորվել էինք, որ դիվանագիտական էլի ներկայացուցիչներ ու պատուսական կետեր կբացենք մայրաքաղաքներում, Երևանում եւ Բուդապեշտում, եւ ին վերջին այցի ընթացքում Հունգարիա նաեւ պայմանավորվածություն ձեռք բերեցինք, եւ երկուստեք շատ մեծ պատրաստակամություն կար եւ հունգարական կողմից եւ մեր կողմից հիմնել դեսպանություններ, ռեզիդենտ դեսպանություններ Բուդապեշտում եւ Երևանում, էլի աշխատանքներ ընթացքի մեջ են։ Հայաստանում նոր դիվանագիտական ներկայացուցիչները եւս հիմնվել են, օրինակ բացվել են Բելգիայի, Կանադայի, Կատարի դեսպանությունները, նաեւ GIZ-ի գրասենյակը, KFW-ի ներկայացուցիչը։ Հայաստանում առաջին անգամ հավատարմագրվել են Լյուքսեմբուրգի, Հունգարիայի, Չադի, Սան Մարինոյի եւ Զիմբաբվեի ոչ ռեզիդենտ դեսպաններ, եւ պայմանագրային դաշտը եւս ընդլայնվել է, 90 միջազգային պայմանագիր են կնքել, 53-ը դրանցից արդեն ուժի մեջ են մտել։ Արտաքին քաղաքական որոշումների եւ քաղաքականության մասին առհասարակ առաջնահերթությունների խնդիրների մասին հանրային իրազեկվածության բարձրացման համատեքստում ուզում եմ նշել այն բազմաթիվ հարցազրույցները եւ հարցու պատասխանները կամ դիրքորոշումների հրապարակային արտահայտումները, որոնցով հանդես են եկել Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրության նախագահ, ես, ինչպես նաեւ դիվանագիտական մարմինների ղեկավարներ,